Վարդանի Ղուկասյանը գրել է, որ ինքը հանրապետականի հետ ջերմ չի եղել, լավ չի եղել եւ այլն եւ իր վրա տեղի է ունեցել մահափորձ 02/04/2007 թվականին հանրապետականի նիստից վերադառնալու ժամանակ եղել է մահափորձ Վարդանի Ղուկասյանի վրա, որի արդյունքում զոհվել է 4 հոգի 3 թիկնապան, 1 վարորդ, եղավ 4 եւ վիրավորում է ստացել 2 հոգի, որից մեկը չեմ տոլի փոխքաղաքապետը, տոլի չգիտեմ։ Այսինքն մենք ունենք դեպք, որը որ բերել է 4 հոգու սպանություն, 2 հոգի մարմնական վնասված, քանորեն վտանգավոր ճանապարհով, հրազենային վնասված ներողություն։ Եվ 2007 թվականից մինչև օրս հանցագործությունը բացահայտված չէ։ Ովքեր էին, ինչ էին, այդպես էլ մնաց մութ, մարդ չիմացավ, MVD չկա, KGB չկա, քննչական դատախազություն, չպարզվավ, ակնհայտ է, որ այս մահափորձի մեջ խառնա իշխանության մատը, մահափորձը որ նա 4 հոգու դրին միանգամից ճամփին Քրիստիգի օֆիս, ասում է, ին վրա հանրապետականը մահափորձար է, ուրեմն Պարոն Վարդանի Ղուկասյան, այս ինֆորմացիան կարդալու ժամանակ ձեր գրած, որ ձեր վրա մահափորձ ա եղել ու մարդ չի պատժվել, բայց խոմ դու գիտեք ով ա եղել։ Եկավ Քրիստիկը, ասեց Անդրանիկ Մարգարյանը ուզում է ձեզ հետ հանդիպի։ Ես ով եմ, որ մերժեմ։ Անդրանիկ Մարգարյանն եկավ։ Նստեցինք, զրուցեցինք, հիմա ստեղ այս մարդը։ Ուրեմն տեսեք ինչա դուրս գալի։ Ինչ որ հիմա ինձ պատմեց Անդրանիկ Մարգարյանը, ես հիմա կփորձեմ նույնը ձեզ հետ զրուցում պատմել հասարակությանը։ Ուրեմն ինչ օր էր ապրիլի 2-ը։ Պարոն Ղուկասյան, ապրիլի 2-ը, այո, հանրապետականի նիստեր, SRN-եր եւ այլն, բայց դիք ինչ օր էր։ Դիք ինչ երել է օրա, որ դու եկել ես Երևան։ Հիշեցնեմ 25/03/07 թվականին 25/03 մահացավ Անդրանիկ Մարգարյանը։ Ինչից։ Անդրանիկ Մարգարյանը ինձ ասել է 24/03/2000 ժամերի տարբերությունն է, օր է փոխվել։ Անդրանիկ Մարգարյանը ուր է եղել, Հայաստանի Հանրապետության վարչապետներ, ՀՀԿ-ի ղեկավարներ։ Ուր է եղել Անդրանիկ Մարգարյանը։ Լեննագան ում մոտ է եղել։ Միգուցե ձեր մոտ, ձեր օազիս, ռեստորանա, մոթելա ինչ կարող ուսեր ցավատեղ։ Սա Հայաստանը խոսում էր Անդրանիկ Մարգարյանին թույնին։ Անդրանիկ Մարգարյան ձեզ թույնել են։ Ասում է այո։ Մարդն եկել է իմ մոտ, ասում է խնդրում եմ վերջապես բարձրաձայնեք, որ ինձ թույնել են, ես առողջ մարդ էի, ես խի պիտի մեռնեի։ Թույնել է ով։ Անդրանիկ Մարգարյան ասում է Վարդանի Ղուկասյանը։ Դոր համար Անդրանիկ Մարգարյանի 7-ի օրը, 7-ի Վարդանի Ղուկասյանի վրա տեղի ունեցավ մահափորձ։ Ճիշտ է, Վարդան, ով էր քո դեմ մահափորձ անողը։ Զակաշիկնով էր, խի չես ասում։ Տարոն Մարգարյան, Հովիկ Աբրահամյան։ Բախի չես ասում։ Ասում ես պատվիրատուները մինչև հիմա հայտնի չեն։ Ով է ասում որ հայտնի չեն։ Հայտնի է։ Ով ասում։ Տարոն Մարգարյան։ Հոր 7-ի օրը մեկի հետ միասին դրին քեզարին բիզիմ դիր։ Ուզում էին անեին բիզիմ դիր։ Լավ, իսկ ինչի պիտի հիմա հարց կուտա Վարդանիկ Ղուկասյանը։ Իմ ինչին էր պետք որ այս Անդրանիկ Մարգարյան թույնեմ։ Ճիշտ ասում ինչին էր պետք։ Իան պետք չէր։ Պետք էր ում Սերժ Սարգսյանին, ով շահեց Անդրանիկ Մարգարյանի թունավորումից։ Սերժ Սարգսյանը։ Սերժ Սարգսյանը միանգամից դառավ համ վարչապետ, համ հանրապետական կուսակցության ղեկավար։ Եթե Անդրանիկ Մարգարյանը ողջ էր մնում, չէր թունավորվում, չէր մեռնում, Սերժը ո՞ց էր դառնում վարչապետ։ Սերժը ո՞ց էր դառնում ՀՀԿ-ի պատվավոր նախագահ կամ նախագահ։
Այսինքն ինչ դուրս կուգա, որ Սերժ Սարգսյանի խնդրանքով, պահանջով եւ այլն Վարդանիկ Ղուկասյանը բիզին դիրերից Անդրանիկ Մարգարյանի։ Եվ դրա համար բոլոր քերական գործերը, սպանություն, մանություն եւ այլն ինչ օրերից իապեսեկի գլխին, իատղեկը եւ այլն Սերժ Սարգսյանը աշխփակեց այդ ամենի վրա։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Հիմա կլեկը բորաչվա, քայլալա մերժի Սերժին։ Բայց դրանից մի ժամանակ առաջ դուք։ Ես չգիտեմ ինչ Սև կատոյի անցել, եթե անցել է Սերժի եւ բանի միջև, անունի չա, Վարդանիկ Ղուկասյանի։ Բայց փաստը նամա փաստ։ Հանրապետական կուսակցությունն է, չի քո վրա մահափորձ արել։ Ինքդ էլ ես գրել։ Ինձ նամակիդ մեջ գրել ես, ՀՀԿ։ Բայց չես ասեմ ով է։ Ինչ ակո նման մարդը մինչև այսօր չգիտի որ իր վրա մահափորձ արել մուկը եւ Տարոն Մարգարյանը համատեղ Անդրանիկ Մարգարյանին բիզիմդիր անելու համար թե ինչի պիտի քո վրա մահափորձ անել այդ ով էր խելռե գալ կայներ հանեին ավտոմատ այդե բնականաբար մի ավտոմատ չաշխատե չէ մի քանի ավտոմատ աշխատե ոնց փորձեցին գտնել քնություն դատական չկա բացարձակապես չկա այդպես դեպք չի եղել 4 հոգի մարդ Սպանես փռես արևի տակ, այդպես դեպք գոյություն չունի։ Այդ որ մասի խիչ ես խոսա Վարդան Ղուկասյան։ Խիչ ես ասա որ այդիկ Սերժի ձերի գո, բանը հանրապետականի ձերի գործն է, բայց ով Տարոնս, Մուկս։ Նույն ձև ընկեր Մուկը, որ ասենք որևիցե մեկին չթվա թե որ մեկի խնայում եմ, 2003 թվականին ընկեր Մուկը Ինջալոց դա էլ ասեմ, որ բացի Անդրանիկ Մարգարյանից մեզ մոտ հյուրընկալվել է նաև Շախմուրադյան Ռաֆիկը Արմենիա Լադայի սեփականատերն էր, ում վրա եղավ մի անգամ 2003 թվականին մահափորձ Հայաստանում անհաջող, դրանից հետո ամիսներ անց նույն մահափորձը եղավ բանում Ռուսաստանի Դաշնությունում եւ այս անգամ հաջողվեց։ Մահափորձի նորից պատվիրատուն էր Հովիկ Աբրահամյանը, Մուկը եւ Մակարյան Անդոն։ Ներողություն, Մանուկյան Անդոն։ Որովհետև Արմենիա Լադայի վրա ձեռքցեց Մանուկյան Անդոն։ Ուներ երկու տղա Շախմուրադյան Ռաֆիկը ճանաչել եմ ռազմական ոստիկանությունից երկուսը խիար։ Նույն ձև Ղափանցի Միրիկի եւս խփեցին Մոսկվայում։ Մի փոքր խաղամոլ էր, սիրեմ էր խաղալ Ժիվո, էս էլ երեք է։ Մա Անդոյի հետ բնա մեր մոտ ասում ինձ էլ են խփել։ Նորից խառներ բեկի մատը, հաջորդ օրը Մուկը եւ Մանուկյան Անդոն եկան հիվանդանոց ասում պարոն Ղուկասյան, բայց արդեն ինքը գիտակցություն չկար, բան չկար, Մուկն էլ ընձի պարտքեր $3 միլիոն, չտվեց։ Իմ ժառանգներին չտվեց։ $3 միլիոն համար Ղափանցի Միրիկին ճամփին գնաց։ Ուրա, կա քերական գործ, չկա քերական գործ, մեր սուրբ մարդ։ Ահա, մի րոպե, ասում այս քաղաքական սպանությունները բիզնեսմենների եւ այլն, որպես վեկալում նայում եմ, Ղափանցի Միրիկ, $3 միլիոն համար, մուկ բանը Շախմուրադյան Ռաֆիկ, սրանք տնտեսական, ֆինանսական, հա, այսպես ասած, սպանություններ են եղել, բայց բան Անդրանիկ Մարգարյանի սպանությունը ամբողջ Հայաստանը խոսում էր։ Ամբողջ սախ ուժայինները, ռազմական, MVD, KGB, սախ ասում են Թույնին, ու եւ Թույնին մարդը գնաց ընդ ուր էր Տարենգեր Ղուկասյան, չգիտեմ, Վիագրա, ինչ խառն խշտին լցին մեջը, շինին մի հատ կոկտեյլ խմծերին ճամփին եկա մեռավ։ Ով շահեց Սերժ Սարգսյան։ Եվ առհասարակ, որ մենք նայում ենք քաղաքական սպանությունների քանակը, դադարեց 2000 թվից ենկոմ, կամաց իջավ, որովհետև որ բանը պետք էր Մոգանովսկի, Սերժ Մերժ եւ այլն Ղարաբաղյան բանով կլանով հանդերձ, ընկեր Սերժ Սարգսյանը ճամփեց։ Իսկ ես Շախմուրադյան Ռաֆիկի սպանությունը, այս Ղափանցի Միրիկի եւ այլն, այս ամենը մենք իհարկե անպայման կարադառնանք, կբացահայտենք, սաղ կլինջրերես, անմիջապես իշխանափոխությունից հետո, չնայած նրան, որ բոլոր փաստաթղթերը Սերժ Սարգսյանը վերացնել է տվել ԱԱՑ-ում, բայց կան պարկեշտ աշխատակիցներ, որոնք դուպլիկատները պահել են։ Իսկ ինչ վերաբերվում է, եկավ նորից մի հատ ինֆո,
Մուկը սպանել է նաև իր աղջկա ամուսնու հորը Զորիկ Մամիկոնյանին։ Զորիկի տղաները գիտեն, թորները ոչ։ Այսօր մյուս այդ ինֆորմացիան նորից Հովիկ Աբրահամյանովս։ Այսօր Հովիկ Աբրահամյանի ոչ մեկ չի հիշում, մեծ սուրբ մարդ, կգա ժամանակը մենք անպայման կհիշենք Հովիկ Աբրահամյանին, իսկ ինչ վերաբերում է Վարդանիկ Ղուգասյանին։ Պարոն Ղուգասյան, ուրեմն ես երևակայի այսքանով, այս հարցադրումով եւ այս իրավիճակով, ձեր թղթապանակով պաուզա տամ, կապված ձեր անձի հետ, այդ ֆորտաշկեն թողեմ բաց, եւ սպասենք տենանք ինչ ա լինում ընտրություններից հետո։ Կանցնեք, չկանցնեք, ինչքանով կանցնեք, ոնց կանցնեք, դե ամենը կերևա։ Գյումրեցիները ուզում են վերադառնան ձեր պաշտոնավարման թվերը, երբ ժամը 6-ից հետո վախենում էին փողոց դուրս գային։ Գյումրեցիները ուզում են վերհիշեն այն Գյումրին, որտեղ ամեն օր հնչում էին կրակոցներ եւ սպանություններ։ Ասում են եկեղեցի ա կառուցել, անիում էլ 101 եկեղեցի կառուցեցին, թողեցին թուրքերին եկան։ Ղարաբաղում էլ եկեղեցի կառուցեցին, թողեցին թուրքերին եկան։ Դուք էլ եք ասում եկեղեցի եք բանը կառուցել, եկեղեցի պետք չի կառուցել, ես եկեղեցի չեմ կառուցելու։ Ես արգելելու եմ եկեղեցի կառուցելը Հայաստանում։ Գնացեք ինչքան եկեղեցի ունեք, այդքանով բավարարվեք, վերանորոգեք, կարգի բերեք։ Ավել պետք չի։ Եկեղեցի կառուցվելով չի որոշում ով ես դու։ Այդ ձեր այդ բիզնեսը բան այդ ռեստորանը որ նկարագրել եք այդ Ալեքսանդրապոլ մթում արդար քրտինքով եւ այլն այդ էլ անցանք այդ էլ ֆուֆլու ամենանդեպս ես տեսնում եմ որ առիթավորվում է Մարդունիկը հիմա այդ Մարդունիկն անգեմեդան իր բանակ չծարայած գերդաստաներով հաջորդ հաղորդումից մենք անդանանք Մարդունիկին ինչ վերաբերում է Վարդանիկ Ղուգասյանին Ես հուսամ, որ Վարդանիկ Ղուգասյանը ուխտադրույժ չի լինի եւ չի գնա եւ չի միանա քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը շեմը հաղթարելուց հետո եթե կհաղթարի եթե գյումրեցիները կուզեն մտնել նորից հին լեննագան սպանություններ, մորթոցիներ, նարկոմանիա, կրիմինալ աշխարհ եւ այլն։ Դա դուք եք այդտեղ ապրել, դուք ինձնից լավ գիտեք, ես ոչ մի բան չեմ ուզում ավելացնեմ կամ պակասացնեմ։ Ինչ է ուզում ասել, Անդրանիկ Մակարյան, դուք ազատ եք կարող եք գնալ, ուրեմն ես հասկանում եմ, որ օրորի ավելանում են Գյումրիում ընտրությունների մասնակցող կուսակցությունների քանակը եւ դարվում է դիտավորյալ, որպեսզի հիմնական նշանակետից ցելից ինձ շեղեն, այսինքն հիմնական նշանակետը սարիգն է, ալկոգոլիկ սարիգ Սարիգից շեղեն, բայց ուզում եմ եւ ԿՊ-ին, եւ քանի որ ԿՊ-ին սադարում է նաեւ Սերժը, պատասխանել, որ ընկեր բոզի տղեկ, ես չեմ շեղվում։ Ես սպասում եմ հարմար պահը, օրը որ գա, երբ որ ստարտը տվեցվի թղթերի ընդունում, ես այն ժամանակ կասեմ Սարիգին, թե ինչ քաքի մեջ է, ինքես Սարիգը։ Ես բոլորին հանգիստ եմ թողելու եւ կենտրոնանալու եմ Սարիգի վրա։ Իսկ սրանով Վարդան Ղուգասյանի էջը թերթում ենք, սպասում ենք մինչև ընտրությունները ավարտա եւ հաջորդիվ արդեն Մարդունիկն է իր բանակ չծարայած, բանակից թռած, ազատած սերունդներով, երեխեքով, գերդաստանով եւ այլն, որը հանրապետականի թևից դուզի մտնի խաղի մեջ։ Ուրեմն այս բայդրությամբ 15 կուսակցություն արդեն կա Վազգենի քուր Արման Բաբաջանյան, որոնք որ ասում են մենք ԿՊ-ին չենք միանալու, այսինքն նույն բանն է կրկնում ինչ որ Երևանի քաղաքապետարանի ժամանակ։ Սիրելի գյումրեցիներ, եթե դուք ուզում եք, որպեսզի ԿՊ-ն Գյումրիում չհաղթի, ձեր բոլոր ձայները պիտի գան Վարդան Ղուգասյանին, դոգին։ Այն Սուրեն Սուրենյանցը այսօր հրավիրել էր, չէ, որ եկեք ընդդիմադիրներով հավաքվեք, մարդ չեկավ։ Արձագանքել եմ միայն ես։ Ոչ Թևանյան, ոչ Հայրենիք, ոչ Ռոբիկականներ, ոչ Սերժականներ, ոչ մեկ, այդպես էլ ոչ մեկ չեկավ, ասեց եկեք, ոչ հակ, եկեք գնանք մենք միասնական ճակատով։ Ոչ։
որովհետև բոլորը մտել են մեկ նպատակով, որպեսզի դոգը Գյումրիում մաքսիմալ քիչ ձայներ տանի։